Ամեն դեպքում, երկրորդ աշխարհամարտ, իհարկե մարդկության պատմության ամենադաժան պատերազմներ, այսօր մի փոքր ցենց էքսկուրս ենք իրականացնելու, մանավանդ որ թեման շատ մոտ է։ Ինձ համար երկրորդ աշխարհամարտի թեման սկսեց այն ժամանակվանից, երբ ընդունվեցի Հովհաննես Իսակովի անվան դպրոցը։ Հովհաննես Իսակովը ադմիրալ, ծովակալ, հա, Իսակովը նա ուրեմն հերոսներից է հայրենական պատերազմի, մեր հայրենակիցը, նրա ունով էր կոչում մեր դպրոցը, և դպրոցի մուտքում փոքրիկ այսպես ֆոյե կար, որտեղ այսպես կոչված թանգարան էր, շատ փոքրիկ համեստ թանգարան էր, և իհարկե տարական դասարաններում սովորող աշակերտի համար շատ հետաքրքիր էր, թե ով ընդհանրապես Իսակովը, և մշտապես մանավանդ տարական դասարաններում դասղեկը, տնօրենը սեպտեմբերի 1-ին կամ պետական տոներին միշտ այսպես հայրենական պատերազմի մասին խոսում և միշտ կապում էին Իսակովի հետ, նրա սխրանքները և այլն, և իհարկե որ դպրոցը իր անունով էր, միշտ հերոսացնում էին, արժանի կերպով հերոսացնում էին, բան չունեմ ասելու, բայց հենց հայրենական պատերազմ և այլն միշտ ապրում էր դպրոցի պատերի ներսում, ու մանուկ հասակից ինձ մոտ մեծ հետաքրքրություն էր։ Հետո, երբ որ արդեն մասնագիտորեն մոտեցա պատմություն և այլն արդեն սկսում էինք բացահայտել, ինձ մոտ հարց էր առաջանում, ինչպես կարող է, օրինակ, գերմանացու պես ժողովուրդը, ով որ տվել է Շոպենհաուեր, ով տվել է Նիցշե, Բախ ու Բեթհովեն ու Էմանուել Կանտ, ում ասեմ, հա, ում ասեմ, ո՞նց կարա հանկարծ այդ կիրթ ժողովուրդը գնա կիսագրագետ, բարձրագույն կրթություն չունեցող ինչ-որ մի հատ կապրալի հետևից, ով մեծ հաշվով ոչինչ իրանից չի ներկայացնում, և ինչպես կարող է այդ ամբողջ կրթված ժողովուրդը հավատալ, գտնել մեղավորները, և որ ամենակարևորը աչք փակել այդ բոլոր անաստված, անմարդկային արարքների վրա, ու ոչ մեկ չասի, չգիտեին, գաղտնիքեր, ոչ ոք հանկարծ դենց բան չասի, չգիտեին, հարևաններին տանում էին գիշերը, ոչ մեկ չէր բարձրաձայնում, ուր եք տանում, նրանց մեջ, այսինքն հասարակության մեջ, 30-ական թվականների կեսից սկսեցին անհետանալ ազգության հրեաները, և ոչ մեկ հարց չէր տալի, ուր են գնում այդ մարդիկ, ուր են տանում այդ մարդկանց։ Մեզ համար, հայերիս համար սա շատ մոտ թեմա է, որովհետև նույն կերպ էլ Պոլսում, Բիտլիսում, Վանում և մի շարք այլ Ադանայում, մի շարք այլ քաղաքներում նույն կերպ էլ չէին հարցնում նենց իրար հետ մեծացած ազգությամբ թուրք մարդիկ, լավ հասկացանք, երի թուրք մարդակերներն էին տենց տանում էին Աքսորի ճանապարհին, կոտորում էին, բայց շարքային քաղաքացիները չէին հարցնում իրանց իշխանություններին, ուր են հայերը, նույն կերպ էլ գերմանացին, տեսեք որ մենք թուրքին մեղադրում ենք, ասում ենք դե անգլագետա է սայնա, բայց գերմանացին էլ շնորհքով էր, մենք հո 20-րդ դարի արդեն միջին ժամանակներն էինք խոսում, արդեն լուսավոր դարեր ենք խոսում և այլն, հա, ու Գերմանիա, Եվրոպայի սիրտը, կրթված քաղաքներ, դերձորի անապատները չէին դրանք, դա սիրտն էր քաղաքակրթության, իհարկե բոլոր մղձավանջները հիմնականում Լեհաստանի, Չեխոսլովակիայի, Բուդապեշտի, հիմնականում իհարկե Լեհաստանի տարածքում են եղել այդ մահվան ճամբարները, բայց այնուամենայնիվ ոչ ոք չէր հարցնում ուր են գնում այդ մարդիկ, հակառակը, քանի որ առաջին աշխարհամարտից հետո Գերմանիան ծայրահեղ աղքատ վիճակում էր, նա շատ մեծ ռեպարացիաներ էր վճարում հաղթող անտանտ երկրներին այն ժամանակ, առաջին աշխարհամարտում անտանտ երկրներին, դա իհարկե սոցիալական մեծ կոլապս էր ստեղծել բնակիչների համար, և Հիտլերը, ով անկախ ամեն ինչից, իմ կարծիքով, կարող է ինքը բարձրագույն կրթություն չուներ, բայց ինքը հաստատ հիմար չէր, ինքը հասկացավ ինչա պետք ասել մարդկանց, ինքը ընտրեց բարերը ու սկսեց օգտագործել այդ բարերը, ովքեր են մեղավոր, ահա, սրանք են մեղավոր, սրանք են մեղավոր, սրանք են մեղավոր, սրանք են մեղավոր, հիմնականում հրեաները, որովհետև բավականին բարձր ստատուսներ ունեին և ամենայսպես հարմար թիրախներ, և սկսվեց այն, ինչ սկսվեց։ Եվս մի կարևոր բան կա, երկրորդ աշխարհամարտի մասին խոսելիս անպայման ֆիքսեք, որ մինչև գրեթե վերջ, մինչև Լեհաստանի վրա հարձակվելը, երբ որ Ավստրիան միացրեցին Գերմանիային, երբ որ Չեխոսլովակիան կուլ տվեցին,
Եվրոպան, մանավանդ Եվրոպայի, այսպես ամենակարևոր երկիրը, Անգլիան, որի ղեկավարն էր այն ժամանակ Չեմբերլենը գնաց Գերմանիա, հանդիպեց բարձրագույն ղեկավարության հետ, Երրորդ Ռեյխի, եւ եկավ, երբ որ հետ Բրիտանիա, նախ ինքը Հիտլերին ասաց, օքեյ, Չեխոսլովակիայից ուզում կեր, մենք օքեյ ենք դրա հետ, եւ նա երբ որ եկավ Բրիտանիա, իջավ Լոնդոն, այդ իր ինքնաթիռից դուրս գալուց թափահարում էր Հիտլերի կողմից տրված փաստաթուղթը, որի փրկման ու ասում էր, ես խաղաղություն եմ բերել Եվրոպային, խաղաղություն։ Իհարկե սա շատ կարևոր դաս է, որ մարդակերների հետ, մարդկության դեմ ոչ իրականացրած մարդկանց հետ համաձայնության եկածները ուղղակի կրկնակի խայտառակվում են, եւ Չեմբերլենի հրաժարականը պահանջող նրա ամենահայտնի հանդիմախոսներից եւ 20-րդ դարի ամենահանճարեղ քաղաքական գործիչներից մեկը Չերչիլը։ Չերչիլը այդ ժամանակ ասեց իր լեգենդար արտահայտությունը, որը կարծում եմ անմահացավ, ինքը Չեմբերլենին էր ասում, որ պատերազմի եւ խայտարակության միջև ընտրություն կատարողը ստանում է եւ պատերազմը, եւ խայտարակությունը։ Եվ Չեմբերլենի հենց այդ փաստաթղթի հիման վրա նա ասաց դա։ Դրա մասին քիչ է խոսվում, բայց Անգլիան համաձայնվեց Չեխոսլովակիան, որպեսզի խժռվի Երրորդ Ռեյխի կողմից, կարծում էին, թե այդտեղ ստոպ կլինի, բայց ինչպես ասում են Արյուցին, Արյուցի պահով ուտելու ժամանակ է բացվում ախորժակը, եւ տենց էլ եղավ։ Մենք իհարկե այստեղ կարևոր եւս մեկ փաստաթղթի մասին պետք է խոսենք, Գերմանիայի եւ Սովետական Միության միջև այսպես կոչված պակտ Մոլոտով-Ռիբենտրոպ համաձայնության մասին, որով որոշվել էր բաժանվել բաժանել Հայաստանը երկու մասի։ Եվ այդպես էլ եղավ, ու դա այսպես կոչված ապահովության գիծն էր, ով ոնց ուզում է մեղադրի, ով ինչ ուզում է թվասի, ես որպես այդ նյութը ուսումնասիրած մարդ վստահ եմ ասում, եթե Ստալինը չհամաձայնվեր այդ քայլին, ապա 41 թվականին ֆաշիստական զորքերը Մոսկվա կմտնեին, կհասնեին, որովհետև նրանց սկիզբը քայլարշավի կլիներ ոչ թե Լեհաստանի կենտրոնական հատվածը Վարշավայի մատույցներում, այլ կլիներ հենց Ուկրաինայի սահմանը, ինչը իհարկե հարյուրավոր կիլոմետրերի տարբերություն կտար, եւ ամենայն հավանականությամբ կմտնեին Մոսկվա, կմտնեին խորքերը, Ռուսաստան շատ ավելի։ Բան դրա համար հիմա իհարկե անմարդկային պայմանները ես չեմ ուզում արդարացնեմ, բայց պատերազմի մեջ մեղր կարակ չեն բաժանում, եւ նույնիսկ Ֆինլանդիայի մասին այն խայտարակությունը, որ եղավ 39 թվականին սովետական ֆինական պատերազմը, դա իհարկե անմարդկային էր, դա իհարկե խայտարակություն էր, բայց եկեք ընդունենք, որ պատերազմ ինքնին վատ բան է, շատ վատ բան է, որտեղ մեղր կարակ չեն բաժանում, ու եթե էլի հյուսիսային շրջաններում Ֆինլանդիան զորով շարով չօկուպացնեին, ամենայն հավանականությամբ հյուսիսից ֆաշիզմը շատ ավելի շուտ կներթափանցեր, ու այն Լենինգրադի բլոկադան, որը տևեց մոտ 800 օր, ուղղակի ոչ թե շրջափակվեր, այլ օկուպացվեր, ինչը բարոյական լուրջ հաղթանակ կտար, բան կտար, հա, պարակտում կմցներ, բայց դա էլի եմ ասում, երբ որ մարդիկ պատերազմի մասին խոսում են ուղղակի զգացմունքներով, այդ բոլորովին այլ գնահատական է, բայց եթե դու ուսումնասիրում ես նյութը խորքային, դու հասկանում ես, որ այտենց է, նույնել Ճապոնիան, իրանց ներկայացուցիչները Վաշինգտոնում հանդիպում էին սենատորների հետ ամենաբարձր մակարդակով, բայց արդեն Պերլ Հարբորի հարձակումը որոշված էր, այսինքն այդ էլ մի ուրիշ տեսակի խայտառակություն է, բայց պատերազմը տենց բան է, պիտի շեղես ուշադրությունը, պիտի խառնես բոլոր պլանները, պիտի շփոթեսնես հակառակորդին, որովհետև դու նրան հարվածում ես, ինչպես ասում են, ամենաթույլ տեղին, եւ դա է տենց։ Նաեւ եթե համեմատականներ անցկացնենք այսօրվա մեր պատերազմում, շատ այսպես կոչված մեկնաբաններ ասում են, դա անհավասար պայքար էր, դա անարդար պայքար էր։ Ժորժ ջան, պատերազմը տենց բան է, հավասարը որն է, բա պատերազմի միջոցով է որոշում, ով է ուժեղ, ով է թույլ, բա ու չէին ասի, մի րոպե, դուք 15-ը տանգ ունեք, բայց մենք էլ 15-ը տանգ վերենք, բայց դուք բայրակթար չունեք, լավ, եկեք բայրակթար մենք չօգտագործենք։ Եթե հարցը ասել է պատերազմին, տեղ է, բա ամբողջ ուժը ցույց տրվում, ամբողջ ամեն ինչը, հա, հզորությունը երկրի, բարոյական, հոգեբանական, տեխնիկական, ֆինանսական, միասնական, բոլոր ռեսուրսները, ինչա նշանակում, այդ անգրագետ, անկիրթ մեկնաբանությունն է, որ բանա, սա անհավասար պայքար էր, պատերազմը բայց այտենց բանա, թո անհավասար չլներ, ժամանակին զինվեիք, եղբայրներ, բայց դա չեմ ուզում հիմա
շատ հեռանալ այդ թեմայից։ Դե, ինչպես հասկանում եք, հա, բաժանվեց երկու հատվածի, բայց քանի որ Ֆրանսիան եւ Անգլիան Ֆյուրերին ասել էին, որ եթե Լեհաստանի վրա հարձակվեք, ապա մենք կսկսենք ձեր դեմ գործողություններ, այդպես էլ եղավ։ Այնուամենայնիվ սեպտեմբերի 1-ին 1939 թվականին արաբության ժամը 4:10 րոպեին, երբ որ օկուպացվեց Մոլոտով-Ռիբենտրոպ համաձայնագիրը արդեն ստորագրված էր, օկուպացվեց Լեհաստանը, իդեպ որոշ լրագրողների սպանությամբ այնտեղ վարկած եղավ, վերցրեցին ռադիոյի աշխատակիցների, գնդակահարեցին, շարակցեցին պալյակների վրա, լեհերի վրա, եւ այտենց սկսվեց ամբողջ գործողությունը։ Հա, Ֆրանսիան եւ Անգլիան հայտարարեցին ռազմական գործողությունների մասին, Հիտլերը բացարձակ չէր մտածում, ինքը վստահ էր իր նոր մշակած 20-րդ դարի բացառիկ բլիցկրիգ կոչվող գործողությունների վրա, եւ սկսվեցին ռազմական գործողությունները։ Իհարկե, այնտեղ շատ մանրամասնություն չեն կարող բանել, բայց Ֆրանսիան պատրաստվել էր բավականին, Անգլիան այն իմաստով էր իրեն ապահով զգում, որ Լամանշը մշտապես, Լամանշի նեղուցը մշտապես ապահովություն էր Անգլիայի համար, բայց այնուամենայնիվ առաջինը որոշվեց չեզոքացնել Ֆրանսիային, որպես ցամաքային բավականին լայն եզրագիծ ունեցող, բայց Բրյուսելյան անտառների հատվածում բավականին մեծ պատնեշներ էին կազմակերպել, եւ ֆրանսիացիք կարծում էին, որ Բելգիայի մատույցներում անտառի կողմից հարձակումը չի լինի, այլ կլինի Բելգիայից ավելի հարավ կոչվող, ավելի հարավ արևելյան հատվածում, բայց Ֆյուրերը, նրանով էր Ֆյուրերը, որ ինքը կոտրում էր բոլոր կարծրատիպերը եւ իր բլիցկրիգ օպերացիան իրականացնում էր բոլորովին նոր ձևով։ Նախասենք, որ Գերմանիան ուներ Եվրոպայի ամենահզոր նաեւ ավիոպարկը, հա, ռազմական ինքնաթիռները, այսպես կոչված Լյուֆտվաֆեները, որոնք եւս իրենց բացառիկությամբ ահուսարսափ էին տարածում, եւ ներթափանցումը եղավ հենց Բելգիայի անտառների տարածքից բավականին կարճ ժամանակահատվածում։ Իդեպ Մարշալ Պետենն էր Ֆրանսիայի ղեկավարը, նրա անդիմախոսներից էր հետագայում արդեն ֆրանսական ազգային հերոս գեներալ դե Գոլը, հա, Շարլ դե Գոլ, 2 մետրանոց հսկան։ Մարշալ Պետենը փորձեց համագործակցել, զգալով, որ ուժերը անհավասարաչափ են, օկուպացվում է Ֆրանսիան, իսկ Հիտլերը խոստացել էր, որ Փարիզը ուղղակի կբնաջնջվի երկրի երեսից, եւ Լյուֆտվաֆեները արդեն սկսեցին ռմբակոծել Փարիզը, եւ Մարշալ Պետենը, զգալով, որ ամեն ինչ արդեն ավարտված է, իդեպ շատ վատ էին պատրաստած ֆրանսիացիք, հա, այդ իրանց մոնամուղ վիճակների մեջ, եւ այլն, բավականին թույլ էր պաշտպանությունը, անգամ առաջին համաշխարհային վինտովկիք էին, եւ այլն, եւ Մարշալ Պետենը խայտառակ, նու որոշ գնահատականներով խայտառակ, որոշ գնահատականով փրկիչ, նայած որ տեսանկյունից եք նայում, օպերա պակտ ստորագրեց եւ օկուպացվեց Ֆրանսիայի գրեթե ամբողջ տարածքը, բացառությամբ մի փոքր հարավի, հարավային շրջանների, որովհետեւ հարավում գեներալ դե Գոլը իր հավատարիմ ուժայինների հետ բանային իրականացնում, հա, անդվզման ակցիա, եւ Ֆրանսիան մեծ հաշվով, Հիտլերը մեծ հաշվով ուշադրություն չէր դարձում այդ հարավին, որտեղ իրանք շատ թույլ էին, հետո պետ բանը դե Գոլը անգամ փախավ Լոնդոն, Լոնդոնից ռադիոյով սկսեց ագիտացիայեր անում ֆրանսիացիներին, ընդվզեք, բան, բայց հարցը երկրորդ կողմն էր։ Հիտլերը հրաշքով, ասենց հաղթանական իր ինքը իրան դե բան էր, չէ՞, նախ Ռեյխ բառը նշանակում է իմպերիա, կայսրություն, եւ ինքը իրան զգում էր ոնց որ Ֆրիդրիխ Բարբարոս կամ այնտեղ ինչ որ Էլովկար, հենց Սվիշենը Ռիմսկայ իմպերիայի ինչ որ կայսրներից մեկը, ինքը սիրում էր իրանց ռետորիկան, իրանց արթու զարթը, իրանց ողջունելու ձևը, իդեպ այդ հայ Հիտլեր ողջունի ձևը հին Հռոմից է վերցրած, բանը Ավե Ցեզարի նման մի բանա, չէ, Ավե Ցեզարն էլ էին սենց էին անում, հա, ողջունում էին։ Եվ այս բոլոր գործողությունների ընթացքում, երբ որ նա մտավ Փարիզ հաղթական կամարների ներքո, անպայման այցելեց Ֆրանսիայի ազգային հերոս Նապոլեոն Բոնապարտի մեմորիալը, հուշամալիր, այս նկարներ կա, ես եղել եմ այդտեղ, ուրեմն մտեցավ
Նապոլեոնի հուշահամալիրին դեպ շատ ազդեցիկ տեղ, ինքը դեմ մարմարում է դագաղնա դրած, բանը սարկոֆագով բանով, եւ այսպես կլոր sense պատտվում է, ինքն էլ ներքևի հատվածում, հա, բանը sense վերևից էս կարծես նայում Նապոլեոնին, մոտենալով Շիրիմին ասեց, բան, հա, այդ իր թաթերական ֆալցետ ձայնով, չէ՞, ինքը sense sign ուներ, իդեպ բոլոր ֆալցետի ձայնով մարդիկ շատ ահավոր են, բայց դա դա չի կարևոր։ Հա, մոտեցավ Նապոլեոնի Շիրիմին, ձեռքը դրեց Շիրիմին ու ասեց, ուրեմն, «Կայսր, ես այսօր օկուպացրեցի ձեր երկիրը, որի համար հայցում եմ ձեր ներողամտությունը, բայց կայսր, խիղճս ինձ մարչև մաքուր չի լինի, եթե չխոստովանեմ, որ այն ժամանակաշրջանում, երբ իմ ազգը, իմ ժողովուրդը տանկեր, հրթիռներ ու ինքնաթիռներ էր արտադրում, ձեր գործարանները զբաղված էին կանացի ներքնազգեստ գործելով»։ Հրաշքա, ատում եմ Հիտլերին, բան չունեմ ասելու, բայց հրաշքա։ Դա եւ այսպես օկուպացրեցին Ֆրանսիան եւ Մարշալ Դեգոլը, բանը գեներալ Դեգոլը, նրան գեներալ չէր դեռ, եթե չեմ սխալվում, բաներ գնդապետ էր, սկսեց իր գործողությունները, բան, բայց հիմա հարցս դա չի, հարցս այն է, որ ինչու հանկարծ Ֆյուրերը որոշեց հարցակվել սովետական միության վրա, այն էլ որ դու ունես համաձայնագիր, հերիք չի համաձայնագիրը, ամբողջ քո նավթի հիմնական պաշարները եւ այլն գալիս են նայվ այդտեղից։ Հունիսին, երբ որ 41 թվական հունիսի 22-22-ի գիշերը, երբ որ Պլան Բարբարոսան արդեն ստորագրված էր եւ պետք է ուժերը ներթափանցեին սովետական միություն, այդ գիշերը հարցակումը արդեն սկսել է, բայց դեռ նավթի մատուցումը, մատակարարումը երրորդ ռեխին շարունակվում էր, այդքան վստահ էր Ստալինը, որ չի լինելու հարցակում։ Բացի այդ, ամենակարևորը այս դոկումենտալ ուսումնասիրությունն է, 39 թվականի սովետական եւ ֆինական պատերազմի խայտառակ արդյունքները, որ մեծ հաշվով հիմա մենք տեսնում ենք Ուկրաինայում, այդ նույն դրվագն է, որ օ, սովետը այս հարցակվելը Ֆինլանդիայից բան չի թողելու, արդյունքում ֆինացիկ մի հատ լավ կարգին դիմադրություն ցույց տվեցին ու զորով շարով հազիվ կարացան իրենց արջև դրած նպատակները սովետները իրականացնեն, դա առիթ հանդիսացավ Ֆյուրերին կարծելու, այ մարդը սրանք են ռուսները, էս է սրանց վիճակը, էսա գրավ ենք սրանց հարցը ինչնա, ընդհանրապես մի հատ սրանց հավասարը մրցակից եմ դիտարկում, որպես սրանց հետ մի հատ սեղան շուրջ են ասում, սրանց հետ համաձայնագիր եմ ստորագրում Եվրոպան կիսելու մասին, գործի գրողի ծոց է, ընդհանրապես դուք եք դեր մի հատ Ֆինլանդիայի հարցեր չեք լուծում, ես Ֆյուրերս ոչ թե ձեր հետ նստեմ ելնեմ, ինքը տեսավ 39 թվականի արդյունքները, ինքը տեսավ Ստալինը, որ ամբողջ ռազմական պոտենցիալ ունեցող օֆիցերներ, գեներալներ եւ այլն մարշալներ բոլորին կեսին Սիբիր տարավ, կեսին Սպանին, կեսին, չգիտեմ, նստացրեցին, բան տեսա, որ օֆիցերների ձեռնա ամբողջ բանակը, դե արի հարցերը լուծեմ, ինչի եմ իմ հաղթանակը կիսում ես ընդհանրապես այդ վրացու հետ, եւ այդպես եղավ, այդպես էլ եղավ, դրա համար մեղադրեցին 1000 ու մի բաների մեջ, եւ քանի որ Ֆրանսիան արդեն օկուպացված էր, Բրիտանիայի հետ հարցերը չէին կարողանում լուծել, ինքը ասաց՝ լավ, արի սովետների հետ հարցերը լուծեմ, Բրիտանիան կմնա մենակ, տեսնի որ արդեն ամբողջ Եվրոպան իմն է, արդեն սուսուփուս իմ որոշումները կընդունի, եւ Պլան Բարբարոսան ստորագրված էր 41 թվականի հունիսի 21-ի գիշերը ժամը 4-ին, մարդկության պատմության ամենախոշոր ներթափանցումը տեղի ունեցավ։ Եվ այո, ուժերը բավականին շեշտակի մտնում էին, գնում էին առաջ, այդտեղ համանրուկներ եւ այլն ճոխ մանրամասնությունների մեջ չեմ ուզում մտնել, բայց հասել էին համարյա միջև Մոսկվա, հասել էին միջև Մոսկվա, օկուպացված էր ամբողջ Ուկրաինան, Ուկրաինայի մի շարք շրջաններ աղուհացով են դիմավորել, եւ ոչ միայն նրանք, նպատակը կար նաև հասնել մինչև Անդերկովկաս, Բաքվի նավթի համար էին պայքարում, եւ այսպես շարունակ, բայց Ստալինգրադ քաղաքը, որը հիմա Վոլգագրադա կոչում, ի դեպ, հա, Վոլգագրադը ներկայիս նախին Ստալինգրադ քաղաքը ճակատագրական եղավ Հիտլերի համար, քանի որ ինքը Ստալինի անունն էր կրում, Ֆյուրերը ամեն ձև ուզում էր վերցնել։ Նախ այնտեղ կար 3 հիմնական գոտի, մշակութային մայրաքաղաքը Լենինգրադը պիտի անպայման օկուպացվեր,
Կիևը որպես տնտեսական եւ այսպես ասած, հա, ամենամեծ քաղաքներից մեկը եւ տնտեսությամբ Ուկրաինան միշտ էլ եղել է թե ծորենի առումով, թե բան գերակրող զարգերակը։ Հա, եւ իհարկե վերջում այրաքաղաքը պիտի վերցվեր Մոսկվան, բայց միշտ է ասում մի հատ Ստալինգրադը, բայց իր անունով Ստալինգրադն է վերցնենք, բարոյական հաղթանակ կտանենք, ես կանենք, են կանենք, են կանենք եւ արդյունքում ըտեղել սխալ հաշվարկեր, բոլոր մարտական հաշվարկները, որոնք ուղղվեցին դեպի Ստալինգրադ, ժամանակի կորուստը, որ եղավ, եկավ Ռուսաստանի ամենամեծ դաշնակիցը։ Մենք որ դպրոցում ենք Ռուսաստանում, դեռ մանկապարտեզից մեզ սովորացնում էին մի բան, ասում էին ռուս ժողովրդի միակ դաշնակիցը, նախ այդ Պյոտր I-ն ասա, Պետրոս առաջինն ասա, որ Ուրասի только два союзника это армия и флот, это ле Պետրոսներ ասում, բայց դրանից բացի ասում են, որ ամենամեծ դաշնակիցը Ռուսաստանի գեներալ Մարոզն է։ Մարոզը այդ ցուրտը, հա, ովքեր ռուսերեն չգիտեն, գեներալ ցուր սառնամանիքը, հա, այդ Մարոզը ոնց է հայերեն։ Երևի սառնամանիք, հա։ Գեներալ Մարոզը։ Եվ այդպես էլ եղավ, գեներալ Մարոզը եկավ օգնության, որովհետև այն ժամանակ այն, եթե չեմ սխալվում, 48 օրը, որը երրորդ օրը ծախսեց Ստալինգրադի մեծ հաշվով ոչինչ չտվող հաղթանակի համար, այդքան էլ հաղթանակ չէր, դա բայց այնտեղ սառնամանիքը սկսեց, տեխնիկան արդեն սկսեց սառել, ցեխ ու ջուր, ձուն, բուկ, էս էն իսկ նաև Ճապոնիայի Սիբիրի վրա չհարցակվելը, այլ պել խարբրը ռմբակոծությունը վերջնականապես ազատեց Ստալինի ձեռքերը, իրանք Սիբիրում Զաուրալ, որ տեղակայել էին մի շարք բավականին պատրաստված ստորաբաժանումներ, իրանք վերեցին դեպի այս ֆրոնտը, հա, եվրոպական ֆրոնտ ասենք, եւ բոլորովին ուրիշ ընթացք տեղի ունեցավ։ Հա, ինչա հաշվարկը ընդհանրապես։ Հաշվարկը շատ կարևոր հատկանիշ է։ Ինչպես ասում եմ, ես եղել եմ բոլոր կարևոր այդ հատվածներում պատերազմի թանգարաններով, ուղղակի քաղաքներով, մանավանդ Դրեզդենի տեսարանների մասին ժամերով կարող եմ պատմել, այդ ֆուգասային բոմբերի ռմբակոծության հետևանքները, որոնք պահպանվել են, ընկերներ պահպանել են, ու առանձնակի հարգանք եմ տածում, տեսեք, մենք մեր պատմությունը սկսեցինք չեխերից ու սլովակներից, ես առանձնակի հարգանք ունեմ չեխերի եւ սլովակների նկատմամբ, որովհետեւ սրանք երևի են բացառիկ ժողովուրդներն են տարածաշրջանի, ասեմ, կամ բան երկրորդ աշխարհամարտից հետո, ովքեր հաշտ ու խաղաղ բաժանվեցին եւ դարձան Չեխիա ու Սլովակիա, ոչ վաղանցյալում, ընդամենը 92 թվականին բաժանվեցին հաշտ ու խաղաղ, իրանք պատկերացեք, դարերով ապրել են իրար հետ, ընտանիքներ կան, միաձուլված եկեղեցիներ կան, կոթողներ, գերեզմաններ, ինչ ասես կա, միաձուլված չեխերն ու սլովակները, դարերով իրանք եղել են Սվիշենի Ռիմսկայ իմպերիայի մեջ, հետո բանի մեջ Ռեչի Պասպալիտայով, ավստրո-հունգարական կայսրություն, ինչ ասես, ոչ մեկ չասեց, ես իմ պապական, են իմ պապերի, են իմ սենց, են ինձ, ու ես հարգում եմ այդ ժողովրդին, ովքեր անկախ ամեն ինչ սիրում, բաժանվել են, ընդդեր իրանք էլ գերեզմաններ ու կոթողներ ունեն, ըստեղ նրանք ունեն, չեխերը ունեն, դե սլովակներ ունեն, գնում են գալիս են, ամեն մեկը իր հարգանքը, ամեն մեկը իր մշակույթը, ոչ մեկ ոչ մեկի մատը աչքը մատ չի մցնում, ոչ մեկ ոչ մեկին բանում չի մեղադրում, ոչ չհարգի մեջ ժողովրդին, բա հարգում եմ, ու նույնը նայում եմ, ասենք նույնը մեր մոտ եմ նայում, նույնը նայում եմ բանի Յուգասլավիայի, Հարավսլավիայի պատմությունը, փրթել են ով ում կարա, բոսնիացի ու սերբերը, խորվատներն ու ով ում ասես, թվում է թե նրանք են Եվրոպա, նրանք են Եվրոպա, ի՞նչն է տարբերությունը, այդ ինչի չեխն ու սլովակը նույն սլավոնական արմատներով ժողովուրդներ են, սիրուն բաժանվեցին, սրանք է փրթելու, ինչու՞, չգիտեմ, այդ հարցի պատասխանը չունեմ, չունեմ։ Ես շատ բաներ կարամ բացենք, Բուդապեշտի, էլի այդ դե Բուդապեշտը ինքնին փակ քաղաք էր, չէ, այդ բաներ ինքը կոնսլագեր էր մեծ հաշվով, բանը ավելի ճիշտ գետո էր իրայությամբ, շալարերով փակված, եւ այդտեղ բոլոր թանգարանային այդ բաները կա, ու այսօր այս մեր օրերում քայլում ես Բուդապեշտի այդ Դանուբի ափով, այդտեղ գետնին նշաններ կա, իսկ թվին ստես դրան խփին, այն թվին
դա մռայլ բան է, բան չունեմ ասելու, բայց էլի հարգում եմ այդ ժողովրդի նրանով, որ իրանք չին ասում, վայ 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 վայ, անցել է լավ, գնացել է մեր քաղաքը, մեր լատուն մի սարկեք, չէ ընկերներ, իրանք ամեն օր քայլում են այդ փողոցով ու ամեն օր այդ ամեն ինչ իրանք աչքի առաջ է, ու ես հարգում եմ այն ժողովրդին, որ իր պատմությունը հարգում է, չի խեղաթյուրում, այդ շատ կարևոր է, մենակ լավը չի պահում են վատը, ասում են լավ լավ մոռանանք, բայց դեն գնանք, չէ, դասեր է քաղում իր պատմությունից, ու այդ շատ կարևոր է, ու կապ չունի, մենք խոսում ենք ցիգանի մասին, եվրեի մասին, հայի մասին, թուրքի մասին, ռուսի մասին, պատմությունից պիտի դասեր քաղես, պիտի հարգես քո պատմությունը, Բուդապեշտը ինքնին երկու քաղաք էր, Բուդվա և Պեշտը, այ Բուդվա Պեշտը երկու քաղաք էր, որոնք բաժանված էին Դանուբի, Բուդվան մուսուլմանների Օսմանյան կայսրության տիրապետության տակ էր, մինչև հիմա մսկիտներով, բաներով, լուսիններով դրած է, Պեշտն էլ ավստրո-հունգարական Վիեննայից, Միենայից փողերը ստանում էին, իրենց համար ապրում էին Նովոսկարար, բալանս էին փորձում ստեղծել, հելել են, ծնել են զավակներ, ազատագրել են, լավ են արել, սաղիցավն է տանեն, բայց չեն քանդել ոչ մի բան, ու դե գրած է Բուդվայի աստիճանների վրա, որ բարձանում ես, այդ բանի դիմասնային ծնգնում, այդ իրանց դրախտային պարլամենտի շենքի հենց դիմացի այդ բարձունքի վրա ազատության արցանքա, ու հենց այնտեղ գրած է, որ այստեղ 1590 քանիսից 1700-ին որը Օսմանյան կայսրությունը, ֆլանը, ֆստանը, թուրքերը, մուրքերը, բան, ոչ մեկ ոչ մի բան չի քանդե, որ ու ընդունում է իր համար, որ այո, մեր պապական հողնա իրանց տիրապետության տակ ենք եղել, ախ իրանց ամոթ իրանց հարամը իրանց, բայց մենք ծնել ենք զավակներ, ազատագրել ենք, հաղթել ենք, լավ ենք արել, դու պատկերացրու հանգարց Երևանում մի հատ մի բան ասի, որ ժամանակին մենք եղել ենք Պարսկաստանի մեջ, կամ չորտենց մի բան, կսպան ենք կգան այդ մարդուն, ոնց թե դու մեր գենը, դու մեր ես այսենց անգրագետ, ամեն ինչ է ծածկա դմփոցանելով, սուսուփուս, էսի չի մանանք, էնի չասենք, ինչը չի մանանք, ինչը չասենք, ինչը չասենք, եղբայր, արդարության համար մի հատ շատ կարևոր դիտարկում եմ ուզում անեմ, հարգելի բարեկամներ, ճիշտ հասկացեք խոսքս, ես տեսել եմ պարտված երկրի ապրելակերպը նույն Գերմանիայում, հա, և ես տեսել եմ հաղթած երկրների ապրելակերպը, հաղթած երկրները նկատի ունեմ ներկայիս ԱՊՀ բոլոր երկրները, միայն Ռուսաստան, Հայաստանի մասին չխոսք, այն բոլոր են երկրները, ովքեր այո, այդ հաղթանակի կերտողներն են, դա Բելարուսներն են, Ուկրաինացիք են, ռուսներն են, հայերն են, ղազախներն են, այն ազգերն են, որոնք եղել են սովետական միության մեջ, ոչ մեկին չեմ ուզում ոչ թերագնահատեմ, ոչ գերագնահատեմ, բայց ու մի հատ իրանց ապրելակերպը նայի, իրանց բարքերը նայի, իրանց ապրելակերպը, որակը, օրենքները, դեմոգրաֆիական ցուցանիշը, դեմոկրատական ցուցանիշը, եւ այսպես շարունակ, ու նայում եմ երկրները, որոնք մեծ հաշվով ասում են չարիք են, ասենք ֆաշիստական ոս զլա ռուսերն ասում էին, ոս հայերեն չգիտեմ ոնց է, չարի օղակ երևի, հա, տենց ասենք չարի օղակը, ասենք Ռումինիան, Հունգարիան, Գերմանիան, իհարկե ֆաշիստական Իտալիան, Իսպանիան, վերջը վերջը բան, ու նայում եմ իրանց կյանքի ապրելակերպը հիմա, ովքեր տեսել են Գերմանիայի այդ կադրերը 45 թվականին, որ քաղաքը, Ֆրանկֆուրտը, Դրեսդենը, Բերլինը, վերջը վերջը, քարը քարին չկա, քարը քարին չկա, այդտեղ հնարավոր չէր, բայց մեկ էլ հոպ տնտեսություն էլի դարան համար մեկ երկիրը, Ֆենիքսը ո՞նց է լինում ընդհանրապես, Ֆենիքսն է, Ֆրիդրիխ Բարբարոսի ջարդու փշուր, այդ բանի անունը ավարը մոռացա, ինչ էր անունը, այդ որ միավորեց Օտո ֆոն Բիսմարկը, Բիսմարկից հետո ջարդու փշուր, Վիլհելմ II-ից հետո ջարդու փշուր, առաջին համաշխարհից հետո, հա, ջարդու փշուր, երկրորդ աշխարհամարտից ջարդու փշուր, էլի համար մեկ տնտեսություն, այդ ժողովրդի մասին շատ բան ասում, ժողովրդի մասին շատ բան ասում, որ դու կարթա գերմանական, այս փոքր ժանակ գերմաներին էի գնում, աստված իմ, ինչի հիմա այդ գերմանական երկերը մեկ-մեկ հիմա որ դնում եմ, տեսանյութեր ունեմ, վիդեոներ ունեմ, չգիտեմ հիմա կտեսնեմ, հեռախոսից մեջ կա, փոքր ժամանակ այդ գերմանական երկի որ գնում էի, հիմա որ նայում եմ այդ կադրերը, ինձ թվում այն Հիտլեր Յունգեի պրիսյակը ոնց որ լինի, գնամն լեբն ինդեմ խարթեմ շլաբն, ինչին ինձ տանում գերմաններն, աստված գիտի, մոռանում եմ հարցնեմ, պորկե մադրե, պորկե մադրե, գերմաներին երկի, աստված իմ, մի խոսքով, ոնց են նրանք դառնում
անդադար առաջինը։ Չեն ասում բարոյական հաղթանակ, չեն ասում մեզ ռուսները քանդեցին մեր գյանը, ամերիկացիք չթողին, չգիտեմ ինչ, դες բաներ չեն ասում։ Ճապոնիան, այ մար, Ճապոնիան ենթարկվելա ամենաահավոր մարդկային դեմ զենքի, հա, երկու անգամ։ Ամեն մի ռումբից այդ մենակ այդ վարկյանին 100,000 մարդ ամերը։ Հետո ռագից, մագից, բա մի կես միլիոն գռրալ են տարել են։ Այսօր համար մեկ դաշնակիցնա Ճապոնիան Ամերիկայի արևա երթվում, Ամերիկան առաջ Ճապոնիան, ընտիր բան, ո՞նց է գրավը Ճապոնիան, ո՞նց է գրավը Ամերիկան, հա, այ ճապոնացու խելք եմ ասը, անենց ավտոներ ասարքե, անենց տեխնոլոգիաներ ասարքե, որ ամբողջ Միչիգան նահանգի Դետրոյթ քաղաքով մակո ամբողջ մեքենաշինությունը ջարդուփշուրացին, բայց Toyota-ն, Lexus-ը համար մեկ վաճառվող մեքենաներն են Ամերիկայում եւ ոչ միայն։ Այդ է գրավել աշխարհը։ Կարա այն նստեին լացեին, իրանց ռամենը ուտեին ու սուշիները ուտեին։ Մինի չոչոջ եմ քիթովսեմ, թի Ամերիկա ոչ կամայս դες բաներ ասեին։ Ու լացեին մղկտային։ Չէ։ Մտածել են, սարքել են, գրավել են սուշիով, մուշիով, ռամենով, Toyota-յով, Lexus-ով, տեխնոլոգիաներով, ամեն ինչով։ Այ գրավել եմ ասը։ Ինչտա մեզ խանգարում նման կեր վարվել։ Ո՞ր են մեր այդ գիտակները։ Այնուրը հաշվարկեմ արի Հայաստանի տնտեսական ներդրումների հանդես 60 քանի միլիոնով, մի հատ քոսոտ դղյակ, մի հոգու մարդ 60 միլիոնի մենակ դղյակ առը։ Այդ իլի մենակ քտած, այն չեն քթե, աստված գիտի։ Մեզ պետք է մի միլիարդ դոլարից քիչ, մի միլիարդից քիչ միջոցապետ ամբողջ Հայաստանը սոլար պաներների մեջ կորցնել եւ դառնալ էներգետիկ անկախ երկիր։ Պատկերացնես ինչ եմ ասում։ Էներգետիկ անկախ, ռուսը ոչ մի գազը չի թանգացնում, պարսիկը ոչ մի խաղեր չի տալի, ոչ մի կետ գոր սաղի ցանել, տանեմ, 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 տանեմ քեզ, տանեմ այդ երկի պես։ Դառնում ենք անկախ։ Սողնիչնայա Արմենիա, Sunshine Country, բայց Sunshine-ը ցավը տանեմ, բայց սոլար պաներներ դրեք, անկախ դարեք, անկախ ենք հորս պես, դենց բաներ երկենք, սիրուն սոլարներ, դնենք դառնանք անկախ, ինչն է մեզ խանգարում, ղռերի մեջ են, որ ասում են, այս հողի մեջ բան չի աճում, ցավը տանեմ, բան չի աճում, սոլար տնգծրա, եկեք անենք, եկեք անենք, այ դրամա հավաքեմ ասե, այ փողեմ, եկեք դնենք, անկախություն եք ուզում, անկախ չի լինելու, ես ձեր ցավը տանեմ, չես կարա դու անկախ լինես, թե որ ամեն ինչը ուրիշինն է, խելոք չես պահում գազը տեմ փագում, խելոք չես պահում ջուրը տեմ փագում, խելոք չես պահում դես ոս կլնի, չխ կլբաս, չխ կլփակ, դրա համար այդ օրնա էլի գալիս են Գերմանիային են գտնում, այդ չէ, ուզում եմ ասեմ, չմտածեք տարբեր բաներ եմ խոսում, գնում ենք էլի գտնում ենք հաղթանակած երկրին, երբ որ Գերմանացի գերիները Երևանում որոշ գյուղ ու տուն ու բան են սարքել, ճանապարհ են սարքել, մինչև հիմա այդ ճանապարհը կա, իսկ մեր դրամա հավաքի նվիրյալների գումարներով կառուցածները բլում թափում ջարդում փշրվում ազաղ։ Դա այսպես բաներ կա։ Ո՞նց են անում, որ դա լինում։ Իմ կարծիքով սիրում են, սիրով, սիրով, որ սիրես չես գողանա, որ սիրես լավ կսարքես, որ սիրես խալտուրա չես անի, որ սիրես այդ պրոպորցիաները, այսքան ցեմենտ, այսքան գաճ, այսքան էս, այդքան են ճիշտ կանես, արմատուրեն ճիշտ կկապես եւ այսպես շարունակ, սերը ուրիշ բան չկա, սուտ ասախ։ Եթե չես սիրում, կգողանաս, կտանես, ստից հաշվարկներ կանես, էս այն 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 եւ կգաս Լոս Անջելեսում 60 միլիոնով պետական եկամուտների կոմիտեի նախագահ լինելով սոված երկրիցդ 60 միլիոնանոց դղյակ կառնես, բա ինչ անում ենք, լավ ենք անում։ Շատ լուրջ մարդիկ լուրջ ներդրումներ են արել Հայաստանում, բայց կարևոր չի ներդրումը, կարևորը ոնց է ծախսվում այդ ներդրումը։ Ես հիմա վստահ եմ, վաղն էլի ներդրումներ անեն, էլի մեկ էլ վա, էսի չեղավ, այնի չեղավ եւ շատ կարևոր է ոնց է ծախսվում։ Բայց ամեն դեպքում գողապետությունը վերադառնալու ժողածկումների մեջ է։ Գողապետությունը իր բոլոր ահավոր դրվագներով վերահառնում մեր աչքի առջև։ Այն երկիրը, որտեղից ես փախել եմ, ընկերներ, այդ
գիտես ինչ է ճահիճը, այն որ մուխամորների հավաքածուն, այն որ սենց ցանկացած առողջ միտք, ցանկացած բարոյագիտություն, ցանկացած ազնվություն բռնաբարվում է աչքի դեմ ամենալկտի ձևով այդ երկիրն այ եղել որ ես գնացել եմ հիմա ես 10 տարի արդեն դուրս եմ ապրում ես ինձ մի ամիս եմ գնում 10 օր եմ գնում ես հիմա չեմ կարող ինձ ջուր բարոյակ բայց այն միջավայրը որից ես դուրս եմ եկել այն ամենահավոր ֆիլմերում չեմ ուզի նկարագրեմ այդ ինչ միջավայրը ա եղել այդ մեջը դրսից սիրուն ա դրսից շատ լավն ա Որսից լավն ասիլուն, մաքո մեր կաղաք մեր տոն, սա մեր կաղաքն է, սա տարատի դան, սա ես իմ ով է, սա անտեշուն, սա ես իմ իշն է, սա էլ պիսի կպա, այդ են սա, երկերով բաներով ամիշ լավ էր, ընտիր, երկերով հայրենի երկիր, միշ լավա, երկերով լավա, բան չունեմ ասելու, բայց ներքուստ համակարգի մեջ, գործի տեղը, մի հատ պստիկ բիզնես դնելուց, խոսքի ազատություն կոչվածից, լրագրողական մի բան, TV-ում ինչ խոսած, այդ ամեն ինչը որ միա, ահա բայց միջավայրը, բայց մի խոսքով լավ, համարներով մարշնեքը ուժս։ Եվ դա վերադառնում է, ընկերներ, վազվրաշենիե դյավола սիվոդնյա նա պերվըմ, լրիվ է տա, ընտրելու է վերջում շարքային հայը, և ինչպես դարեր շարունակ հայը ընտրությունը կատարել հայի ու վայի միջև, այսօր եւս կանգնացենք այդ դիլեմայի առաջ։ Ինչ անել։ Ինչ ուզում եք արեք, մենակ Գլենդելի Հյուպատոսյանի դիմաց չհավաքվեք։ Մի քիչ ամոթ ունեցեք, ամոթ, ամոթ։ Գալիս են Գլենօքսի դեմը Արցախ են բրգում։ Գնում են քաղաքապետարանի դիմաց Նիկոլի հրաժարական են պահանջում, գնում են Դաունթաուն Սյունիք is strong։ Այմար դու բան չեք, հանգստացեք մի հատ։ Սյունիք is strong, վերցնում ես փասապուրտ, հոփ, գնում ես Սյունիք։ Վերջացավ։ Ավտոյի վրա գրում է Սյունիքի ստրոնգ, իթմա Սանտա Բարբարա։ Եղբայր, ես եմ տեսել այն օրը Սանտա Բարբարայի ճանապարհին, Արցախի ստրոնգ գրած է մանագարի։ Եղբայր, ցավը տանեմ, եղբայրս ճիշտ հասկացի, բայց դա ոչ մի բան է, մի արա այդպես բան, մի արա, եթե դու իրոք, իրոք Արցախի ստրոնգի գաղափարի ջատագովն ես, դու Արցախում պիտի լինես։ Ինձ մեղադրեք հիմա, ինչքան ուզում եք հայհոյեք ընդե կոմենտներում եւ այլ, ինչ ուզում եք գրեք, ես իմ խոսքից հետ չեմ կանգնում։ Սփյուռքում երկիր չես պահում, Սփյուռքում Արցախ չես պաշտպանում, Սփյուռքում Սյունիքը հզոր չես սարքում։ Всё։ Բացառում եմ, բացառում եմ, չկա տենց բան, չի լինում տենց բան։ Անլես, եթե իհարկե միլիարդներ չես ուղարկում։ Եթե ուրիշ հարց է, կարող է դու շատ խոշոր, սենց բան ես, սենց մեծ խաղացող ես եւ ուղարկում ես ռազմական տեխնիկա, ֆինանսավորում ես ինչ-որ գիտական լաբորատորիաներ, որոնք massայական ներողություն, massայական ոչնչացման ինչ-որ գեր ժամանակակից տեխնոլոգիաներ են մշակում, այդ ուրիշ բան, եղբայր, այդ բան չունեմ, ներողություն, ճիշտ ես անում, լավ ես անում, բայց հա գնում ես Վեգաս եւ ասում ես Արցախի ստրոնգ, մի քիչ էլի չեմ հասկանում։ Հա։ Ես շատ բան չեմ հասկանում ես կյանքում, բայց ես էմոցիայի կողմնակից չեմ։ Ես գիտելիքի ու խելքի կողմնակից եմ։ Խելքով, ոչ թե բանով, գորալով, ոժալով, խելքով։ Ուրիշ ձև չկա այս պատմությունը հաղթելու խելքով, խորամանկությամբ։ Ասում էլի հավաքվել են, այո, իհարկե հավաքվել են։ Իհարկե հավաքվել են։ Ու ես մի օր, մի ժամ կուզենայի արտասամացի դառնալ, ասենք, չգիտեմ, ֆիլիպինցի։ Մի ժամ դառնալ ֆիլիպինցի, այդ Լեքսինգտոնի անկյունով աստեղ, որ էլի հայերը հավաքվել են հյուպատոսային դիմացերի բան, ասես նայի, ասի, արա, էլի սրանք են։ Դուք մենակ հաշվել եք, վերջին 3 տարվա մեջ այդ նույն Լեքսինգտոն Սենտրալի անկյունում քանի բան է գոռացել իրարա մերժ։ Ոչ ոք չի հաշվել։ Այս ֆիլիպինցին կնայի, կնայի, որ ասես սրանքը ցնդվել են։ Քանի կար Քոչանի դագաղներ դրած, դու ավակ սերունդը պատմա Լևոնի թաղումն է։ Լևոնի թաղումը եղել է արգելի գործընկերներ, դուք ասես 30 տարի Լևոնի թաղումն էլ են արը, չէ՞։ Սաղի թաղումն է անում, հա, հուշում եմ։ Սաղի թաղումը արին։
Հետո Քոչարյանի դագաղը բերին տարան Լևոնին, հետո էլի հետ բերին, հետո Սերժի Չուչիլն էին դրել էին, հետո տարան, հետո Նիկոլ մեր աստված գոռում էին, եւ այլն, մենք էլ ուսաբանում էինք, մենք արդեն ես ստեղ էի, արդեն այդ գործընթացների մեջ էինք, բան, դա անցավ, բան, հիմա էլի Նիկոլի դագաղն են բերել դրա 2 տարի առաջ, ասում էին Նիկոլ is our god. Իդեպ god-ը ռուսերեն նշանակում է կեղտ։ Լեզվի սայթակում կյանքի խորտակում։ God անգլերեն god. Oh my god. Իս գադը ռուսերեն նշանակա կեղտ։ Հիմա ես չգիտեմ այդ որ լեզվով էին խոսում, հաշվի առնելով, որ ռուսախոս են ու խերոսներ են ճնշող մեծամասն, կարող է իրանք լրիվ ուրիշ բառ նկատի ունենին։ Հա, я не могу утверждать, что они имели в виду, но они имели в виду что-то такое положительное, понимаешь? А, sense. Что-то хорошее ли цавтанием, а вот и вокевурич пан նկատի ունենին, բայց ինչ չեմ կարող ասել, sense. Տվայտվում եմ։ Այսքանը, բարեկամներ, ես շտապ եմ երեխեքին դաս տալու, այսօր պիտի պատմեմ հայերենական մեծ պատերազմի մասին, մեր հերոսների մասին պիտի պատմեմ։ Հուսամ կհետաքրքրի այս պատումները նաև նրանց։ Իսկ ես մաղթեմ ամենայն բարիք, լավ եղեք, ժպտացեք, վայելեք կյանքը, մի ծեծեք տարեց մարդկանց, մի թալանեք գերմանական խանութները, սիրեք երկիրը, կաշառք մի տվեք, օրենքը պաշտպանեք, կարող եք օգնել, բիզնեսատերեք, փող մի ուղարկեք Հայաստան, փոքրիկ բիզնես բացեք Հայաստանում, եւ այսպես շարունակ, հա, այս շատ կարևոր է։ Դե այսքանը, տեխնիկ եւ պարունակ, ովքեր Լոս Անջելեսում են, լավ երեկո ձեզ, վայելեք երեկոն, ովքեր աշխարի այլ հատվածում են, Բարի լույս երևի արդեն, հա, իմ տեղը մի հատ գիտեք ինչ կերեք, ովքեր նախաճաշելու են, իմ տեղը մի հատ նախաճաշին տվորգով կուրասան, կամ ինչպես ասեմ, կրուասան, տվորգով, բայց հա, տվորգով, անպայման տվորգով, և եթե հնարավորա թզի ջեմ կողքը, ասենց մի քիչ թզի ջեմ, բայց այդ նոր ֆրանսիական կրուասաններից, այն որ նոր աբեյ քարած, ինքը ասես փափուկ, ասես ձեռըս տալի, ասես ձեռքերը այդ մի քիչ կարաքից, ասես մի քիչ յուղոտվում է, ասես թաթախում ես ջեմի մեջ, ասես կամած խառում ես ու անպայման հատ չոկլետով, անպայման կապուչինո է կարելի, բայց հատ չոկլետ դառը պեսոք չլինի մեջը, ասես ֆրթ եւ ուսակի ուսենց ամբոշխնես, հուսամ կվայելեք նման դեսերտ, իսկ մենք հանդիպենք վաղն առավոտյան, բարի, լավ եղեք։